Ով Աստված, մեր ականջներով լսեցինք, մեր հայրերը մեզ պատմեցին, թե ինչ գործ ես արել նրանց օրերում, հին ժամանակներում, ինչպես դու քո ձեռքով քշեցիր հեթանոսներին և նրանց տնկեցիր, ինչպես նեղության մատնեցիր ժողովուրդներին ու վտարեցիր նրանց, քանի որ նրանք ոչ թե իրենց ծրով ժառանգեցին երկիրը, ոչ էլ իրենց բազուկն էր, որ փրկեց իրենց, այլ քո աջ ձեռքն ու քո բազուկը և քո երեսի լույսը, քանի որ բարեհաճ եղար նրանց նկատմամբ։ Դու ես իմ թագավորը, ով Աստված, Հակոբի համար ազատագրումներ հրամայիր, քեզանով են գետին տապալելու մեր թշնամիներին, քո անունով ոտնատակ ենք տալու մեր դեմ բարձրացողներին, քանի որ իմ աղեղի վրա հույսս չեմ դնում, ու սուրս ինձ չի կարող ազատել, այլ դու փրկեցիր մեզ մեր թշնամիներից ու մեզ ատողներին ամոթահար արեցիր։ Ամեն օր Աստծով ենք պարծենում ու հավիտյան փառաբանելու ենք քո անունը, սակայն մեզ մերժեցիր ու խայտառակեցիր ու չելար մեր զորքերի հետ, թշնամուց մեզ հետ դարձրիր ու մեզ ատողները մեզ կողոպտեցին, մեզ ոչխարի պես ուտվելու տվիր ու հեթանոսների մեջ ցրեցիր, քո ժողովրդին չնչին գնով ծախեցիր, նրանց գնով չհարստացար, մեր դրացիների առջև մեզ նախատինք դարձրիր, մեր շուրջ բոլորը գտնվողների առջև ծանր ու ծանակի առարկա, մեզ հեթանոսների մեջ ծաղրանքի նյութ դարձրիր ու ժողովրդների մեջ գլուխ օրորելու պատճառ, ամեն օր իմ առջև է իմ նախատինքը ու երեսիս ամոթն է ծածկում ինձ, նախատողի ու հայհոյողի ձայնից, թշնամու և վրիժառուի երեսից, այս ամենը մեզ վրա եղավ, սակայն մենք քեզ չմոռացանք և քո ուխտը չդրժեցինք, մեր սրտերը հետ չդարձան, ոչ էլ մեր քայլերը քո ճանապարհից շեղվեցին, թեև վիշապների եղած տեղում մեզ փշրեցիր ու մեզ մահվան ստվերով ծածկեցիր, եթե մոռացել ենք մեր Աստծո անունը կամ մեր ձեռքերը դեպի օտար Աստծու են պարզել, միթե այս բանը Աստված երևան չի հանելու, քանի որ նա գիտի սրտի գաղտնիքները։ Հիրավի, ամեն օր քեզ համար սպանվում ենք, մորթվելու ոչխարներ ենք համարվում, զարթնիրով Տեր, ինչու ես քնում, ելիր, մի մերժիր մեզ հավիտյան, ինչու ես թաքցնում դեմքդ, մոռանում ես մեր նեղությունն ու տառապանքը, քանի որ մեր անձը ծռվեց մինչ հողը, մեր փորը գետնին դիպավ, ելիր, օգնիր մեզ ու ազատիր մեզ հանուն քո ողորմությունների։